Եսպեսա Խոստանակ բոլոր բարականերուն դեր եւ պաշտպանել լալ այսօր յորթին եւ հավատարմությամբ սիրել ձայն Իստուք հարց Խոստանակ բոլոր բարականերուն դեր եւ պաշտպանել լալ այս բարոնին եւ անազատության ոգիով սիրել ձայն Աստված որ աներևույթ ներգայությամբ այս սուրբ դաջարը գլեցնե ինչպես նաեւ մեր բահաբան հեշտակները այս սուրբ եկեղեցին սուրբ խաչը սուրբ ավետարանը գնքահայրը գնքամայրը Ձեր ձնողները եւ հոսքտնվող ձեր հարցնեոր հարազատներն ու բարեկամները այս բոլորն ալ ձեր դված խոստումին վրա թողոլան դատողոլան Աստված ձեզ յետ ըլլա եւ երբեք չսասանի օգնե ձեզի Աստված այս բանը սկսյալ մինչեւ վաղճանը ձեր դեմ